Մի քանի շաբաթ առաջ էր, երբ Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը Փաշինյանին փաստի առաջ դրեց հրապարակային իրենց հանդիպման ժամանակ ԵԱՏՄ, Եվրամիություն այդ երկուության։ Փաշինյանը այնտեղ ահավոր սխալ դիվանագիտական պատասխան տվեց, երբ ասեց, որ գիտեք ինչ, այնքան ժամանակ որ հակասություն չկա, առայժմ այսպես շարունակենք, հետո կնայենք։ Կեղծ ասած, 7-րդ դասարանի ուսանողը երևի թե նման պատասխան չեն տար։ Ավելի պատկերավոր ասեմ, էլի կենցաղից, ամուսնացած ես, կինդ հայտնաբերում է, թե սիրուհի ունես ու քեզ փաստի առաջ է դնում, միգուցե ներում ա, ասում է, բայց ընտրություն արա, եւ դու ասում ես, գիտես ինչ, դեռ չգիտեմ սիրուհին հետ կամուսնանա թե չէ, հələ որ այսպես հակասություն չկա, շարունակենք միասին ապրել, հետո որ ինքը որոշի, ես կողմնորոշում։ Ահավոր սխալ պատասխան, ոչ դիվանագիտական, նորից եմ մտնում, 7-րդ դասարանի ուսանողը երևի թե այդպիսի պատասխան չէր տար։ Գիտեք, այն ժամանակ ես մի պահ մտածեցի, երևի թե այդ մթնոլորտի մեջ Փաշինյանը մի քիչ եւ անակնկալի եկավ, այլ պատասխան չուներ, հիմա այդպես ասեց։ Բայց որ երկու օր առաջ լրագրողները երբ նորից այդ կապակցությամբ Փաշինյանին հարց տվեցին, նույն պատասխանը տվեց։ Գիտեք ինչ, երբեք Փաշինյանը դիվանագիտություն չի իմացել, հեռու է եղել, եւ բոլոր այն արհավիրքները, եւ ես սա բազմիցս եմ ասել, եթե իմ գործունեության գրառումներին, ելույթներին հետևել եք, առաջի օրվանից եմ ասել, որ այն արհավիրքները, որ մեր գլխին Փաշինյանը բերել է, հիմնականում բոլորը գալիս են նրանից, որ Փաշինյանը դիվանագիտությունից կիլոմետրերով հեռու մարդ է։ Նա չի իմացել, այսօր էլ չի իմանում, թե ինչ է դիվանագիտությունը։ Եվ այս 8 տարիների ընթացքում բացարձակապես ոչինչ չի սովորել։ Ցանկացած իրավիճակում, երբ նրա առաջ երկիության հարց է եղել, գնացեք հետ, նայեցեք, միշտ ինքը արել է սխալ ընտրություն։ Չի եղել դեռևս իրեն ընձեռնված ամեն սխալից հետո ընձեռնված նոր հնարավորությունը, որը կարող է ինչ-որ իրավիճակ շտկել, նա միշտ արել է սխալ ընտրություն։ Եվ դա հիմնականում կարող է լինել նաև այլ պատճառներ, գալիս է նրանից, որ նա դիվանագիտությունից շատ հեռու մարդ է, գործից ուղղակի չի հասկանում։ Այս ամբողջ եվրոպական քաղաքական համայնքի, Եվրամիության հետ սամիտների այս ամբողջ ցուցադրական, գիտեք, կողմը, որ Երևանում տեղի ունեցավ, նույնպես սխալ ընտրության, սխալ դիվանագիտական գործունեության արդյունք է։ Այսօր Փաշինյանը, զգում եք բոլորդ, որ լրագրողների հարցերից միշտ փորձում է պաշտպանվել բոլոր այն երևույթների եւ բացասական հետևանքներից, որոնք առաջացան հենց այդ գագաթաժողովի ընթացքում, Զելենսկու ներկայությունը, Մակրոնի հայտարարությունները եւ բազմաթիվ այլ հարցեր, նրանից հիմա ինքը փորձում է պաշտպանվել եւ այսօր այդ սամիտների արդյունքում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները շատ ավելի սրվել են եւ այն երկիությունը, որի առաջ Հայաստանը այսօր կանգնել է, առավել խորացել է։ Նայեք, Փաշինյանը իսկապես սխալ ճանապարհի վրա է, եւ այս բոլորը իրոք պատճառ չունեն այսպես լինելու։ Մենք երբեք նման ընտրության առաջ մեզ պատճառ չունենք դնելու։ Այսօր Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները մեր 30 տարվա այս անկախության շրջանի ամենացածր մակարդակի վրա է գտնվում, հավատացեք։ Նախկինում գոնե ես կարող եմ իմ 10 տարվա գործունեության ժամանակի մասին խոսել, հարաբերությունները եղել են շատ ավելի բովանդակային, խորքային, Հայաստան դրանից արդյունք է քաղել եւ Եվրամիության հետ, եւ ՆԱՏՕ-ի հետ, զուգահեռաբար շատ լավ հարաբերություններ պահելով եւ Ռուսաստանի, եւ Միացյալ Նահանգների, եւ մյուսների հետ։ Ուղղակի պատճառ չկա քեզ ինչ-որ երկիության առաջ դնել, հարաբերությունները սրել։ Եվրամիության հետ եղել են սամիտներ Բրյուսելում, Երևանում են եղել, նույնը ՆԱՏՕ-ի հետ։ ՆԱՏՕ-ի բոլոր այդ 10 տարիների գործող գլխավոր քարտուղարները այցելել են Հայաստան։ Սոլանա, Ռոբերտսոն, Շեփեր, երեքն էլ այցելել են։ Եվրամիության հետ եղել են բազմաթիվ սամիտներ, հանդիպումներ։ Գործնական արդյունքներ են եղել, նյութական օգնություն է եղել, ներդրում է եղել, Հայաստանը ունեցել է առևտրային առավելություններ։ Նույնիսկ Վիզաների ազատականացման հարցում Փաշինյանից առաջ այդ 10 տարիների ընթացքում մեր ժամանակ Սեփայի ստորագրությամբ շատ ավելի մեծ հնարավորություններ է եղել։ Փաշինյանը ինքն է կանգնացրել բիոմետրիկ անձնագրերի այդ ամբողջ ընթացքը, որը խանգարել է, տարիներով հետաքցել մեզ այդ վիզայի ազատականացման հարցից։ Դեռ բազմաթիվ նման հարցեր, չի եղել որևէ եվրոպական լուրջ ընկերության ներդրում այս վերջին 8 տարիների ընթացքում։ Եվ իրոք Հայաստան Եվրամիություն հարաբերությունները այսօր գտնվում են ամենացածր մակարդակի վրա։ Եվ հակառակ դրան, ուղղակի շոյի մասն է մեծացել, որի հետևանքներում արդյունքում մենք ունենում ենք այն, ինչ ունենում ենք, սրվում են հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Փաշինյանը իսկապես դիվանագիտությունից շատ հեռու մարդ է։ Նա մտել է ինչ-որ տարբեր տեսակ գործարքների մեջ, որից իսկապես ինքը արդեն հնարավորություն չունի դուրս գալու։ Դրա միակ լուծումը իսկապես Փաշինյանի հեռանալն է, եւ դրա հնարավորությունը մենք շուտով, ես կարծում եմ, որ ունենալու ենք։ Նայեք, Փաշինյանը երբ ասում է, եթե ես չընտրվեմ, պատերազմ կլինի, բացարձակ սուտ է, բացարձակ իսկապես։ Եվ դա նույնիսկ ես կարծեմ նման խնդիր դնելը դա արդեն քրեականորեն ես կարծում եմ պատժելի պետք է լինի իսկապես, երբ որ դու քո ժողովրդին նման սպառնալիքի առաջ ես դնում, առանց որևէ լուրջ հիմնավորման, չկա հաղթող ուժերի, հնարավոր հաղթող ուժերի ծրագրերում որևէ բան, որը կարող է որևէ մեկի մտքում կասկած առաջացնի, որ նրանց հաղթանակը կարող է պատերազմի կամ նման հետևանքների բերել։ Նա բացարձակ սուտ է։ Բայց մյուս կողմից բացարձակ իրականություն է, որ եթե Փաշինյանը ընտրվի, Հայաստանի տնտեսական վիճակը շատ ավելի ծանր է լինելու։ Դրա հիմնավոր ապացույցը կա, հենց Պուտինի, Ռուսաստանի նախագահի վերջի հայտարարությունը։ Մոռանանք Մոսկվայի ասածը, վերջերս նպատակային շատ սուր հարցը դրել է այդ երկիությունը, եւ Փաշինյանի ընտրության դեպքում ակնհայտ է, որ մենք ունենալու ենք շատ լուրջ տնտեսական, անվտանգային, էներգետիկ խնդիրներ, որը բացասական է ազդելու մեր ժողովրդի առօրյա կյանքի վրա։